Չկացում այսօր մեր ֆունկցիոնալ պատրաստականությունը հավաքական տղամարդի ավելի լավն է, քան մարդին։ Ինչի հաշվին մենք կարանք այս խաղում հաջողության մասին։ Իհարկե, մի գլուխ խաղում բարձր ֆուտբոլ ֆունկցիոնալ պատրաստականությունը քարսը մարդ է։ Ձեր մարդկանցին գիտեն բոլոր առաջնությունները սկսել է տղամարդի մեջ բացը ֆունկցիոնալ պատրաստություն։ Բայց հիմա բանջարեղենը փոխել է բոլորը։ Բացառությամբ մեկ երկու ֆուտբոլիստի բոլորը ֆունկցիան շատ բարձր նախաձեռնել են։ Ռուսաստանի դրական միջոցները, լրագրողները ու մասնագետները նշում են, որ այս իրանց համար ամենակարևոր խաղն է այս ցիկլում, էլի այս դրական ֆուտբոլում։ Ձեր կարծիքով մեր համար էլ է այդպես, թե իհարկե մեր համար շատ ավելի կարևոր է, որովհետև այս խաղի արդյունք ցուցակացած մեր հետագա պայքարի մասը։ Ուրեմն մենք եթե չարթենք այս խաղին, չունենք հաջողություն, մեր պայքարը ավելի հնարավորություններ ավելի նվազ շատ դժվար կլինի, դրանք շատ ավելի կարևոր են այս խաղը, քան թե մնացած բոլոր խաղերը։ Իսկ այն կարծիքին եք, որ երկրորդ ոնց որ շրջանը այս ընտրական փուլը ավելի ծանր առնելու, որտեղ հիմնականում դրսում են խաղերը անցկացնելու մեր խաղը մարտիները։ Ես մի քիչ ավազա ինչ է, դա ամբողջովին ինչ կախված է ֆուտբոլիստերի պատրաստակությունից։ Իհարկե կա նշանակություն ներսի խաղ և դրսի, բայց ցուցադրվել կյանքը մեր հավաքականը դժվարանում դառա անձրևը։ Այսինքն ճնշումներ, ոչ ճնշումներ, լարվածություններ չկան, բացի դրանից չկան բուլվարային լրագրողների այն հարցերը, խաղը վաճառը, խաղը գտնել։ Ես միանցաբար ընդունեցի ֆուտբոլն եմ խաղալու, ես ևս հավատում եմ մեր տղաներին, որ ինքը կարող է խաղալ։ Այսինքն այդ ամենին ձեր կարծիքով մարդին ճնշումը ազդեց ինչ-որ չափով։ Իհարկե, իհարկե ես այդ կան խնդրեցի, որ ճնշումները մի քիչ քիչը, որովհետև հիշում եք, երկրորդ 25 րոպե ուղղակի լարվածություն է, տղաների մոտ ընդհանուր լարվածություն է։ Երկրորդ խաղը ախարակեսը ցույց տվեց, որ ֆունկցիոնալ նա ֆիզիկապես բոլորն են պատրաստ։ Ինչը վերջի րոպեն պայքարեցին հոգտակցություն չէր, ուղղակի լարվածություն է։ Մեր դարպասապահը, որ երևի ամենալավ ֆուտբոլիստ էր առաջին խաղին, ոչ միայն հայ լրագրողներն են նշում, ռուսներն են նշում, ինքը ասաց, որ հարձակման գիծը Հայաստանի ավետկանի ավելի ուժեղ է, քան պաշտպանության համաձայն է գետնաթիկը։ Դա չի նշանակում, մեր պաշտպանությունը թույլ է։ Ռոման Բերեզովսկին ասել է, դա համեմատենք ուժով հարձակման գիծը ավելի հզոր է, քան պաշտպանողը, բայց մեր պաշտպանները չի նշանակում ույլեն եւ չկա։ Այո, ես նորմալ հարցակման գիծը դա մեր ուժն է եւ մենք չպետք է երբևիցե հրաժարվենք հարցակողական ֆուտբոլ խաղալու։ Հանրապես այս Հայաստանի առաջնությունը համաձայնի երևի տարբերվում է նախորդ առաջնություններից, պայքարի բնույթով շատ ավելի լավ պայքարած, ուներ ավելի հավասար խաղ են ցուցադրում։ Այդ ինչ-որ ձև հավաքականի ավելի լավ մրցելիքների գրանցումա ու այդ հրավիրված ֆուտբոլիստներն են այդ ցուցակում, որ կային, իրենք կարան օգուտ բերեն։ Իհարկե, երբ որ առաջնությունը, ինչքան առաջնությունը ուժեղ լինի, ինքան մենք կունենանք ուժեղ հավաքական։ Երբ ինչքան առաջնությունը լարված լինի, որ այսօր խիտ անհասկանալի, որ նույնիսկ վերջի տեղ գտնվող թիմներ դրա անակնկալներ մատուցի, դա միշտ լարվածության մարդ միջապահում ֆուտբոլիստերին և միշտ ֆունկցիոնալ պատրաստականության մեջ են ունենում։ Դրանից շահում են նրան ազգային առաջնությունը։ Ցյուրիխում եղավ, ՖԻՖԱ-ի նախագահի ընտրություններն են, ոնց որ մի քիչ լարված էր վիճակում մեր խոսքով նկատել։ Նորմալ ընտրություններ, միշտ լարվածության երևէ, դա ուղղակի ես ձեզ ասեմ, որ դուք գնալ, դա հերթական անգամ անգլիական լրատվամիջոցներ։ Իրանց շուխուրը բարձացելուն չկար այդ լարվածությունը, ինչ իրականում լրատվամիջոցները մատուցում էին հասարակությանը։ Իրականում նորմալ հանգիստ խաղը որևէ ինտրիգ չի եղել, և ընտրությունները իրանք ցույց տվեցին ձայները, որ չկա տեղ։ Վերջին հարցը, ասում են Հայաստանի երկրպագուները կլինեն վաղը Պետրովսկի պարկ մարզադաշտում, ինչ կմաղթեի իրենց, ինչ… Ես կմաղթեի իրենց ջերմ աջակցություն Հայաստանի հավաքականին և իրենցից միշտ պետք է իմանան, որ շատ բաներ կա, որ հավաքականի աջակցությանը։